değişim var, millet var, işleri, onların babalarını için tahammül sendromu ya da kendi kazandığını mamurlar sendromu var. Yapar kınar, kanar, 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 անհրաժեշտ աշխատելով ոգիկության եւ շահկական օրենքների նկատմամբ շատ դասեր միջոցներ կարող են հատկացնել եւ այս կոնտեքստում նաեւ հարց պարտադրի ինքնության իր ներդրել ապակ ու ֆակտորը դուք դա այսօրվա պայմաններում անհրաժեշտություն համարում եք թե չէ համարում այսինքն երբ որ ժառանգելայինու ինո ապոնտները երբ նոր ինքնատիպներ անհրաժեշտությունը դրսի Ես վստահ չեմ, որ Voyage-ը բնորոշում է կառավարության ազգային ժողովի պետական մարմինների գործողությունները, որովհետև ենթադրում եմ, որ սրանք աշխատանքային այցեր են։ Վստահ չեմ, որ հարցը, թե ես արդյոք արդյունավետ համարում եմ, այն էլ այդպես ընդհանրացված բոլորի հետ կապված օբյեկտիվ է, որովհետև որպեսզի դատողություն անենք արդյունավետության վերաբերյալ, պետք է ինչ-որ ճանապարհ անցնենք։ Եվ համացուցանիշով դատողություն անելը իր մեջ ռիսկ է պարունակում, որտեղ մանրամասները բաց ենք թողնելու, եթե ընդհանուր առմամբ ուզում եք մի գնահատական ունենալ, ապա եթե դրական փոփոխություններն ակնհայտեն, եւ այդ դրական փոփոխությունների ճանապարհին միջոցառումներից մեկը այդ այցելություններն են աշխատանքային, ուրեմն այո։ Բայց եթե ուզում ենք յուրաքանչյուրի համար անդրադառնալ այդ արդյունավետությանը, ապա դա բավականին հեշտ է առնվազն կառավարության դեպքում յուրաքանչյուր գործողման համար պաշտոնատար անձը հաշվետվություն է ներկայացնում, որը սահմանված կարգով հրապարակվում է եւ չի հրապարակվում միայն այն, որը իր մեջ պարունակում է գաղտնի տեղեկատվություն կամ հրապարակման ենթակա չի։ Յուրաքանչյուրի համար առանձին կարող եք վերցնել եւ դատողություն անել արդյունավետ էր կամ անարդյունավետ էր։ Հիմա մի գործողման էլ ես եմ եղել այս ամբողջ ժամանակի ընթացքում, այսինքն ինձ հետ է պատահել։ Հիմա եկեք իրար հետ դատենք, արդյունավետ էր թե ոչ։ Ես եղել եմ արտերկրում, տևել է 10 օր, հա, մոտավորապես։ 10 օր է տևել ին գնալ գալով եւ այցելությամբ այդ ամբողջ աշխատանքով։ Արդյունքում վերաֆինանսավորվել է 2020 թվականի մարմնային ենթակա եվրոպարտատոմսերի 75% են, մնացածի համար էլ միջոցները գեներացվել են եւ մարմնը կկատարվի 2020 թվականին։ Հիմա եկեք իրար հետ փորձենք դատողություն անել։ Արդյունավետ էր թե ոչ այս այցելությունը։ Ես այո, ես նույնիսկ կարծում եմ, որ քիչ գործողությունների մեջ գտնողների ցուցակում եմ, բայց եկեք հիմա ես այդ մենը միայն դրա համար չտվեցի, որպեսզի լսեմ այդ պատասխանը, որ այո, արդյունավետ էր։ Բայց չէր բացառվում մի իրավիճակ, երբ որ ես գնայի այդ գործողման, բայց շուկայի պայմանները նպաստավոր չլինեին եւ մենք թողարկում չանեինք։ Ինչ պետք է ասենք, պետք է ասենք, որ դա անարդյունավետ է։ Բայց որպեսի պատկերն ամբողջական լինի, ուղղակի ասեմ, որ այդ գործողման ես որ գնացել եմ, այդտեղից բյուջետային միջոցներ միայն օգտագործվել են օրապահիկի համար, մնացած ամբողջությամբ եղել է հրավիրող կողմի հաշվին։ Հիմա դա արդյունավետ է թե անարդյունավետ։ Այն Չէ։ Ես այս օրինակը բերեցի, որպեսզի ցույց տամ, որ կարող էր նաև իրավիճակ լինել, որ թողարկումը տեղի չունենար, այսինքն շուկան նպաստավոր պայմաններ չառաջարկեր եւ մենք հրաժարվեինք, օրինակ ոչ թե դա լիներ, ենթադրենք 3.95% արժեկտրոնային եկամտաբերության, այլ 8.95% եւ մենք հրաժարվեինք դրանից ուղղակի։ Ժամանակ Ես
Շնորհակալ եմ, շնորհակալություն։ Իսկ ինքնաթիռը հիմա դրան է ուզում հասնել։ Հիմա տեսեք, ցանկացած որոշումը ենթադրվում է, որ պետք է հիմնավորվի որևէ տրամաբանության։ Հիմա ասում եք, օրինակ, հինը շահագործել նա ճիշտ թե նորը, պետք է համեմատել։ Ես պատրաստի պատասխան չունեմ, այսինքն պետք է վերցնել այդ հնի ծախսերը, եթե մենակ ֆինանսական մասն ենք նայում, և նորի։ Ընդ որում պետք է վերցնել ոչ միայն ծախսերը, այլ նաև ծախսի դիմաց ստացվող արդյունքը կամ որակը տվյալ դեպքում, որտեղ կարող է նորը այլևս այնպիսին է, որը տալիս է այնպիսին հնարավորություններ, որ հինը երբեք չի կարող տալ, որտեղ նա հինը, և այս նորը ունի այդ հնարավորությունները։ Դրա համար այս երկուսը պետք է իրար հետ դնել, ծախս, որակ և կարիքին համապատասխանության տեսակետից գնահատել, ոչ դրա որոշում կայացնել։ Եթե մենք ունենք կարիք, օրինակ, այսպիսի փոխադրամիջոց ունենալու, այդ կարիքը մենք այսօր ինչ-որ ձևով բավարարում ենք, պետք է համեմատել, եթե այդ ինչ-որ ձևովը ավելի անարդյունավետ է, քան եթե մենք փոխարինենք իրան և ենթադրենք 5 տարի այդ նույն արդյունքը, նույն կարիքը բավարարենք ավելի որակով, ուրեմն պետք է փոխարինենք, եթե ոչ, ուրեմն ոչ, այսինքն պետք է ելնել այդ կարիքի բովանդակությունից։ Էլի ուզում եմ ընդգծել, որ այս ֆինանսական միջոցների հատկացումը գալիս է վերջին պահին, երբ որ մենք նույնականացնում ենք կարիքը, գնահատում ենք դրա բավարարելու ճանապարհները, այդ խնդիրը լուծելու ճանապարհները, և այդ ճանապարհների մեջ ընտրում ենք օպտիմալը, հետո գալիս է դրա համար անհրաժեշտ ֆինանսական միջոցներ հատկացնելու փուլը։ Այնպես որ կարծում եմ, որ այստեղ ինչ է։ Այդպիսի ծրագիր, այդպիսի միջոցառում բյուջեում չկա նախատեսված, բայց դա էլի ամենևին չի նշանակում, եթե կարիքը գնահատվի հիմնավոր և անհրաժեշտ լինի ձեռք բերել, չի կարող կառավարությունը իր լիազորությունների շրջանակում նախատեսել այդ, որտեվ եթե ենթադրենք մի 20 տարի առաջ այդ կարիքը անհաղթարելի էր թվում Հայաստանի Հանրապետության հնարավորությունների համար, հիմա պիտի բարեբախտաբար արձանագրենք, որ դա այլևս անհաղթարելի չի։